Այսօր այս թեմայի շրջանակներում իմ հյուրն է իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը։ Պարոն Պիպոյան, շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Գազի որակի հետ կապված ահազանգերը շարունակում են հնչել, այս հարցը նաև ձեզ էր մտահոգում։ Վերջին հաշվով գազը հիմա կալորիականություն ընկել է, թե չէ, ինչ-որ բան խառնում են, թե չէ։ Եկեք այսպես ասեմ, ես մենք փորձեցինք ամեն ինչ անել, որպեսզի գիտական ներուժին այս հարցին ընդգրկենք, որովհետև հայ-ռուս գազարտը դեկտեմբերին փորձեց ներկայացնել, որ պատրաստական լաբորատորիան տրամադրել և համարժեք հակապաստարկի համար պետք էին սարքավորումներ, որոնք այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում գիտական մեր ներուժը չունի։ Ուրեմն գազը մեր երկրում աղտոտված է, այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, դեռ ավելին ծավալներն են փոխվել նույն այլման դեպքում։ Մենք հատուկ ուսումնասիրությունը իրականացրեցինք այն բնակարաններում, որտեղ կար փոքրիկ երեխա և փորձել են, թե նախորդ տարի, թե այս տարի ստանալ մաքսիմալ ջերմաստիճան, այսինքն գազի կացան միշտ աշխատել են նույն ռեժիմում, անցած տարի էլ, այս տարի էլ։ Այն, որ դրսում եղանակով պայմանավորված, այս տարի բնակարանների ներսում չի ապահովվել նախորդ տարվա 30 աստիճանը, ապահովել է բնականի ներսում 20 աստիճան, 22 աստիճան, սա հարցի մյուս կողմն է, բայց նաև ավելացել է ծավալը սպառման, այսինքն նախորդ տարի գազի կացան և տան այլ գործառույթները, որոնք իրականացվում են, հա, և այլ պլիտաները օգտագործում են և վարում են 200-250 խորանարդ մետր գազ, այս տարի վարվել է 270-280 խորանարդ մետր գազ։ Մենք պատրաստվում ենք, ճիշտ ասած, այս հարցով դիմենք կառավարությանը անկախ հանձնաժողով ձևավորելու, որտեղ ընդգրկված կլինեին ինչպես մեր գիտական ընկերություններից, կազմակերպություններից, մեր պրոֆեսորադասախոսական կազմից, անձիկ, այնպես էլ ալի անկախ փորձագետներ, հասարակական կազմակերպություններ, նաև պետք էր միջոցներ տրամադրել հատուկ սարքավորումներ ձեռբերելու համար։ Այս սարքավորումների մասին նաև նախարարն է ասել, որ կան նման սարքավորումներ, նաև մեր տեսանյութի հերոսն է ասում, որ կա սարքավորում և նույնիսկ գիտի, թե որքանով են գինը, որտեղից են ձեռք բերել։ Վերջին հաշվով սա ինչ սարք է, գոյություն ունի, թե չէ։ Ասեմ, այդ պահին կալորիմետր ասվածը, որ այս պահին անջատված գազից էներգիա կալորիականությունը հաշվարկում է, այստեղ հարցի լրիվ մեկ այլ կողմնա, հա, գազի աղտոտվածության դեպքում առաջերտին ֆիզիկո-քիմիական ցուցանիշների նկատմամբ են իրականացնում ստուգում, հասկանում են, թե ինչպիսի կառուցվող, այսպես ասեմ, բաղադրությունը, հետո նոր առանձին բաղադրիչներից վերցնում են և հասկանում են, թե ըստ տարերի անջատած էներգիայի միավորված ընդհանուր ինչքան է կազմում։ Մենք տեսնում ենք գազի աղտոտվածություն նաև։ Դրա վառ ապացույցն է այն, որ կացանները, որոնք նախատեսած են, աղտոտվածությունը կարող է բերի ինքնուրույն մինչև անվտանգության խնդիրների, աղտոտվածությունը կարող է բերել նրան, որ համակարգը չապահովի այն ջերմականակ անջատվող, ինչը որ պետք այսօր ապահովում, այսինքն գազի կացան աշխատում է 60 աստիճանում, բայց տանը չի ապահովում այդ ջերմաստիճանը։ Դա ուն խնդիրն է, որ գազը աղտոտված է։ Վարուս գազարտի միանշանակ, ու այստեղ ամբողջ խնդիրը հետևյալն է, տեսեք, ես որոշ այլևս չեմ դիմելու ոչ մի պետական մարմինին, որովհետև մենք տեսնում ենք գազի նախ սկսենք սակագնից, հա, սակագնից սկսած ինքը անմիջական ազդեցություն ունենում տնտեսության բոլոր օղակների վրա։ Մենք տեսնում ենք երկրում համատարած գնաճը և հասկանում ենք, որ գազով պայմանավորված է շատ հաճախ նաև այդ ամեն ինչը և պետությունը պետք է շահագրգիր կողմ լիներ հանրությանը մանրամասն ներկայացնելու, թե ինչպես է ձևավորվում գազի սակագինը երկրի ներսում, դրանով օրինակ ծառայելով նաև այն բիզնեսների համար, որոնք տանում են դեպի գնաճ պայմանավորելով գազով, այսինքն հիմնավորումները և հանրայնացման գործընթացով։ Բայց մենք տեսանք, որ այդուհանդերձ գազի սակագնի ձևավորման ամբողջ ցիկլը հանրային դատին չի հանձնվում։ Դա յուրատեսակ նաև վատ փորձ կլինի նաև հաջորդ բիզնեսների համար։ Դուք ասում եք պատասխանատուն հայ-ռուս գազարտն է, բայց հենց օրերս ազգային ժողովը մերժեց, հանձնաժողով ստեղծել է, որտեղ բազմաթիվ հարցեր էին քննարկելու նաև դա։ Եթե դա հայ-ռուս գազարտին է խնդիրը, ապա մեր իշխանությունները, մեր կառավարությունը ինչի՞ չի ուզում։ Ես այլևս կառավարությանը չեմ պատրաստվում դիմել, որովհետև պարզ է, որ արդեն այս գործընթացից պարզ է դառնում, որ պետությունը խնդրի բացահայտման գործընթացում շահագրգիր կողմ չէ։ Շահը պետության շատ հաճախ գիտեք ինչ է խնդիրը որտեղ է կանում, երբ որ սպառողական դաշտից գամ, հա, սպառողական դաշտում կան այնպիսի խնդիրներ, որոնք արդեն ի վերջո տեղափոխվում են դեպի քաղաքական դաշտ։ Եվ երբ որ խնդիրը հասնում քաղաքական դաշտին, մեր կազմակերպության նման կազմակերպությունները ընդամենը գործողություն իրականացնող են, որովհետև խնդիրը քաղաքական պահանջ է կրում։ Իսկ նման կազմակերպությունների
Իվերջո վերջը գալիս է, փորձնա ցույց տալիս, որ կամ ես բևեռում խաղալ, կամ եմ բևեռում, նման կարուսները պետք է ընդհանրապես քաղաքականացված չլինեն եւ դեռ հակառակը դեռ ավելին, հա, ասեմ, պետք է այնպես անեն, որ այն խնդիրները, որ քաղաքական լուծում են պահանջում, հենց ընդդիմադիր քաղաքական դաշտը զբաղվի այս խնդիրների կարգավորմամբ, սա այն խնդիրն է, որ կարծես ընդդիմադիր ուժը ներգրաված է, ընդդիմադիր քաղաքական դաշտը ներգրաված է խնդրի կարգավորմամբ, ու դրա միակ այսպես ասեմ, տրամաբանությունը բխում է նրանից, որ հանրային շահը պաշտպանված չի եւ այս դաշտում, սպառողական դաշտում կարգավորման ենթակա չի։ Պարզ է։ Շնորհակալություն, պարոն Պիկոյան, մեր հաղորդմանը մասնակցելու եւ պարզաբանումների համար։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը։